Սպասի, սպասի, նորից են թակում։ Նարեն, զգուշ մոտեցի, մի հատ նայի, ով ա խնդրում եմ։ Բայց ինչի այդքան վախեցած։ Որտև հաստատ մայրս ա սիրելի։ Հալեսի, մտքովս չեր անցել, ինչ ա ուզում։ Դերեք պատմել եմ արդեն։ Հլո, մի ռոպե, սպասի։ Անի, նոր։ Լսի, ինքնա ինչ անեմ։ Չբացես։ Հա, բայց ինչ անեմ։ Ոչ մի բան մի արա, ես գիտեմ հիմա ինչ կանեմ։ Վստահ ես, որ կգնա, կարող ա ամբողջովին էսպես ջարդի դուռը։ Չէ, չէ, դու կարևորը չբացես, որովհետև եթե ներս գա, էլ դուրս չի գալու։ Լավ, ոնց ասես։ Մամիկը, իմացա, որ եկել ես, ու չես էլ զանգում մի հատ։ Ոնց իմացար։ Դե իմացել եմ, ու եկել եմ, որ քեզ տենեմ։ Ես մի ժամ աստեղ կանգնած եմ, վերև չեն թողում բարձրանամ։ Չես գտի ծաղում։ Չէ, ուղղակի ես պատահաբար իջա, ուրեմն եթե ճիշտ էի, պետք ա մինչև ժամը 6-ը ստեղ սպասեի։ Դե լավ էր գյուղում։ Հա, շատ։ Դե լավ ա։ Դեռ մի 10 րոպե դասերին, բայց չի ամփել, ուզում էի քեզ տենայի։ Կներես էլի, բայց պետք ա բարձրանամ։ Լավ, բայց էլի կտեսնենք իրար։ Հա։ Երբ։ Չգիտեմ։ Դե հիմա ասա, որովհետև հետո էլ չես ասի։ Ամբողջ ճանապարհին զանգում էի, չէի պատասխանում։ Զբաղված եմ շատ։ Ինչ կա։ Լսի, մենք քիչ ժամանակ ունենք, ստիպված երկու օրից այդ լրբին պետք է բաց թողնենք։ Այնց դրա համար էլ զանգում եմ ամբողջ ճանապարհ։ Ոչինչ չեմ հասկանում։ Լսի, մի բան իմացար, մի բան ճշտեցիր։ Անհավատալի է, ստեղ մի բան նենց չի։ Ինչ՞։